Ես Արտակ Մարկայանն եմ, կինոօպերատոր, լուսանկարիչ։ Ծնվել եմ Երևանում, սովորական ընտանիքում, մայրս տնտեսագետ, հայրս նկարիչ, խոհարար։ Արվեստի հանդեպ սերը արթնացել է իմ առաջի երկուս բնատական ստանալուց։ Մաթեմատիկայից երկուս էի ստացել ու ես չգիտեի հիմա ոնց պետք է իրենց ասեմ, ստիպված նկարեցի։ Դեկան տեսան, շատ ուրախացան և տենց առաջի երկուսս բլստաց։ Հաճախել եմ Պիոներ պալատ, Ուկաս Ուկասյանի անվան, ավարտել եմ Գեղարվեստի ուսումնարանը, այդտեղից ծնվեց պատկերի հանդեպ, կինոյի հանդեպ սերը և օպերատորությունը։ Ցավոք սրտի կյանքի բերումով չստացվեց, ես ընդունվել ԳԻԿ, շարունակեցի ստեղ որպես օպերատոր մասնավոր Ժավուրյանի մոտ, քանի որ իմ մոտ սա պատկերի հետ էր ավելի շատ կապված, նկարչությունը վերածվեց կինոյի, դրսերում նկարեցի տարբեր ֆիլմեր և արվեստական, Սիրիայում, Գերմանիայում, Իտալիայում, Մոսկվայում։ Լուսանկարությունը ավելի խորացավ ես վերջի ժամանակաշրջանում, երբ որ օպերատորական աշխարհի հետ մի քիչ հեռացա։ Ինչ ասես, որ նկարում է, փորձում է հասկանալ, որ նա ինչն է հիմա։ Ես հետո հասկացա, որ լուսանկարությունը ավելի շատ պատասխանատվություն է։ Նամանալ, երբ որ նկարում ես մարդ, պետք է շատ պատասխանատու մոտենաս, որովհետև այդ մարդուն կարող ես վնասել դրական և բացասական կողմերը ցույց տալով։ Լուսանկարության համար խորը գիտելիքներ որպես այդպիսին, կյանքի փորձով եմ ձեռք բերել, նույն իարքի Յավուրյանի, հետո այդ ժամանակ նաև, երբ որ ես աշխատում էի Դոն Ասկարյանի հետ, հիշում եմ, որ պարոն Վատինյանի հետ էի այդ մի պիրիոդ ֆոտո պարապում։ Նկարում եմ տարբեր դիմանկարներ, նախագիծ եմ արել Փանոս Թերլեմիզյանի անվան ուսումնարանի հարամեկետ կապված դասախոսներին։ Մենք ինչ որ նկարում ենք, մենք նկարում ենք ստվերի շնորհիվ։ Ստվեր ասած են փոխհարաբերական իմաստով ոսկե միջինն է։ Շատ լույսի դեպքում մենք ոչինչ չենք տեսնում, շատ մթության դեպքում մենք չենք տեսնում։ Նույնը կապված է մարդու հետ, երբ որ մարդու հետ շփվում ես, կա հոգեի վիճակ։ Դրամատիկական թատրոնի դեպքում կար դերասանը բեմին և կար դերասան բեմից դուրս։ Նկարել եմ դրամատիկական թատրոնի անձնակազմին, որը ցուցադրվում է նաև կայքում և իրենց դահլիճներում է լուսանկարները։ Աշխատել եմ տարբեր ժորնալների հետ։ Բնականաբար ինձ օգնեց այդ ինքնանկարչական կրթությունը, որտեղ ես 5 տարի ուսումնասիրել եմ և կոմպոզիցիա, և գույն, և ծավալ, և հոգեբանություն գույնի, իսկ լուսանկարչության մեջ այդ ամեն ինչը ներառված է։ Կար պիրիոդ, երբ որ ես գեղանկարչությունով էի ցուցահանդեսներին էի մասնակցում և ինքնանկարներով իմ մտքերը, իմ ասելիքները արտահայտելու։ Հետո եկավ այդ պատկերային շարքը, որը ոնց որ մի քիչ ավելին էր ուզում, քան ես որ կարողանում էի անել կտավներով կամ փոփարտներով։ Եկավ այդ պիրիոդը, ոգևորվեցի այդ ժանրով, գեղանկարչությունից անցա կինոօպերատորություն և սկսեցի փորձել կինոներում այն ինչ որ ունեի ես ասելիքը։ Լուսանկարչությունը ավելի անհատական մոտեցում է, քան ասենք կինոն։ Չնայած բոլորն ինձ համար բարձր են իրանց ձևի մեջ, չեմ կարող ասել լուսանկարչությունը ավելի բարդ է, քան կինոն։ Արվեստը դա մարդկային հարաբերությունն է, լուսանկարչությունը դա մարդկային հարաբերությունն է, կինոն խոսում է մարդկային հարաբերությունների, ամեն ինչը կյանքի ու մարդու հարաբերությունների մասին է։ Լուսանկարչությունը զբաղվելու համար պետք է մարդ լինի ավելի պատասխանատու, որովհետև այս դեպքում դու գործ ունես պատկերի հետ, իսկ այդ պատկերը գիտեք, որ ժամանակների ընթացքում փոխանցվում է սերնդե սերում։ Պետք է կյանքը սիրել ու պատասխանատու լինել։ Ամենակարևորը գնահատեք արվեստը կյանքի միջոցով։